Բարի երեկո, եթերում 100-ի հիմնական թողարկումն է, ես Քրիստինե Մելքոնյանն եմ, առաջիկա օրերի ընթացքում առաջարկում եմ դիտել։ Սահմռկեցուցիչ դեպք Կաշտարակում 54-ամյա տղամարդը սեքսուալ բնույթի բռնի գործողություն է կատարել 4 տարեկան աղջնակի նկատմամբ։ Քմահաճ, բայց կանխատեսել է, ինչպիսի համար են կանխատեսում օթերևութաբանները Հայաստանում։ Քանի տարի է անհրաժեշտ, որպեսզի կարգուտ եվրոպեական ավերածություններից պաշտպանված լինի հայկական գյուղատնտեսությունը։ Ինչպես են պղտորվում հայ ջերմուղի ու նրա բաժանորդների հարաբերությունները, կապանցիներն ահազանգում են խմելու ջուրը պղտոր է, բայց անվտանգ Երևանից պատասխանում է հայ ջերմուղի տնօրենը։ Գյուղի հարստությունը կառավարելու ազգային առանձնահատկությունները 15 տարի առաջ Հայաստանը հրաժարվեց տեղական ինքնակառավարման խորհրդային ձևերից։ Այսօր Հայաստանի Հանրապետության պետական խորհրդանիշների օրն է, երբ է առաջին անգամ պետականորեն նշվել պետական դրոշի օրը։ Վեհապար Հայրապետի Ջավախք պատմական հովապետական այցի վերջին կանգառը, ինչպես են Նինոց Մինդայում դիմավորել ամենայն հայոց կաթողիկոսին ու ինձ սպասելիք ունեն հավատացյալ ջավախքահայերը։ Եվ ազգային փրկության օր, ով, երբ, ինչպես և ամենակարևորը ումից փրկեց Ադրբեջանը։ Ավարտվում է Վեհապար Հայրապետի Ջավախք պատմական հովապետական այցը, վերջին կանգառները Նինոց Մինդայում ու Ծալկայում էին։ Ամենայն հայոց կաթողիկոսի Գալստյան առիթով հայաբնակ բոլոր համայնքներում տոնական ընդունելություն էր կազմակերպում։ Մեկդարյա ընդմիջումից հետո հավատացյալ ջավախքահայերը վերջապես ստացան հայոց վեհապարի օրհնությունը։ Ինչպես և նախորդ բնակավայրերում, ամենայն հայոց կաթողիկոսին ուղեկցել է համայն վրաց պատրիարքը։ Առաքելական և ուղափար եկեղեցիների առաջնորդները միասին օրհնել են հայերին ու վրացիներին, սա ևս խորհրդանշական է ու երկու ժողովուրդների հոգևոր կապերն ամրապնդելու գրավական։ Ամենայն հայոց կաթողիկոսի այցը Ջավախք ավարտված է Վեհապար Հայրապետը րոպեներ առաջ եղավ նաև Ծալկայի շրջանի Այազմա գյուղում։ Այսօր կեսօրի նախալ քաղաքի կենտրոնում հայ և վրաց ժողովուրդների բարեկամությունը խորհրդանշող հայոսի և քարթլոսի արձանի մոտ Գարեգին երկրորդին և նրա հոգևոր եղբորը ժողովրդական տոնախմբությամբ ողջունեցին ախալ քաղաքցիները։ Այնուհետև Վեհապար Հայրապետի օրհնությունը ստացան Խոջաբեգի Սուրբ Սարգիս եկեղեցում հավաքվածները նույնպես։ Ախալ քաղաքից դուրս գալու ճանապարհին երկու ժողովուրդների հայրապետերը կանգառան Սաշխագյուղի հերոսամարտի Խաչքարի մոտ, որտեղ ախալ քաղաքցիների մի մեծ բազմություն էր հավաքվել նորին սրբության նախալ քաղաքից Ծալկա ճանապարելու։ Վերջապես եկան այն օրերը, որոնց ողջ վիրահայությունը և հատկապես ջավախահայությունը երանությամբ էին սպասում։ Թբիլիսի, Բորժոմի, Ասպինզա, Ախալցիխե, Ախալքալակ, Նինոց Մինդա, Ծալկա, այս բոլոր շրջանների և քաղաքների բնակիչներն արդեն ստացել են Վեհապարի օրհնությունը և հայ-վրացական միջեկեղեցական հարաբերություններում դրական տեղաշարժի մեծ ակնկալիքներ ունեն։ Վրաստան ու հատկապես Ջավախ ամենայն հայոց կաթողիկոսի այցից նաև Վրաստանում հայկական եկեղեցիների կարգավիճակի վիճահարույց խնդրի լուծման սպասելիքներ կային։ Այս առումով կա որևէ պայմանավորվածություն, թե ոչ, կիմանանք Ռուզան Նավարդերեսյանից, նա մեզ հետ ուղիղ հեռախոսակապի մեջ է։ Ռուզաննա, բարի երեկո, Վեհապար Հայրապետի այցն արդեն ավարտվում է և մինչև մայրաթորի պաշտոնական տեղեկատվության տարածումը կցանկանայինք իմանալ, կա արդյոք պայմանավորվածություն Վրաստանի հայկական եկեղեցիները վիրահայոց թեմին վերադարձնելու մասին, կամ գուցե որևէ փաստաթուղթ դրանց կարգավիճակի փոփոխության վերաբերյալ։ Գարեգին երկրորդի հովապետական այցը վիրահայոց թեմ արդեն գրեթե ավարտված է, սակայն այցի վերջնական արդյունքները դեռ պարզ չեն։ Հայլուրին տված հարցազրույցում ամենայն հայոց կաթողիկոսը պարզաբանեց, մեջբերում եմ. Նախագահ Սաակաշվիլու և Իլիա երկրորդի հետ հանդիպման ժամանակ եզրակացության եկանք, որ պետք է եկեղեցիների կարգավիճակի հստակեցման համար վրացական կողմը ուսումնասիրի Հայաստանի Հանրապետության օրենքը կրոնական կազմակերպությունների վերաբերյալ և համապատասխանաբար պետք է հստակեցում կատարվի Հայաստանում վրաց ուղափար եկեղեցու, իսկ Վրաստանում հայ առաքելական եկեղեցու կարգավիճակի վերաբերյալ։ Մեջբերման ավարտը. Ինչ վերաբերում է Վրաստանում վիճելի համարվող հայկական եկեղեցիների վերադարձման հարցին, դրանց դիմաց վրաց ուղափար եկեղեցին հավակնություններ ունի Հայաստանի քաղկեդոնական եկեղեցիների նկատմամբ, պնդելով, որ դրանք վրացական եկեղեցիներ են։ Խոսքը Լոռու մարզի մի քանի եկեղեցիների մասին է։ Առայժմ բոլոր համաձայնությունները բանավոր են, սակայն ինչպես հարցազրույցում նշեցին երկու Վեհապար հայրերը, չի բացառվում, որ այցի վերջին րոպեներին էլ փաստաթուղթ ստորագրվի։ Իսկ Իլիա երկրորդը պարզաբանեց, որ եթե անգամ ընդհանուր գրավոր համաձայն տեղի չունենա, վերոհիշալ հարցերը կքննարկվեն ևս մեկ անգամ հաջորդ հանդիպման ժամանակ։ Քրիստինե,
Շնորհակալություն, Վրաստանից հաղորդում էր իմ գործընկեր Ռուզաննա Վարդերեսյանը, հիշեցնեմ, այնտեղ արդեն ավարտվում է ԱՄՆ-ին հայաց կաթողիկոս Գարեգին II-ի հովվապետական այցը։ Շարունակում ենք թողարկումը։ Այսօր եւ այս տարի առաջին անգամ Հայաստանից Վրաստան մեկնեց Արմենիա ֆիրմային գնացքը։ Այն արագընթաց է, տոմսերի արժեքը սովորական ուղևորատոմսերից մի փոքր թանկ։ Փոխարենն ունի բարձրակարգ վագոններ եւ մի շարք ծառայություններ, որ չունեն մյուսները, նաեւ կանգառներն են քիչ։ Հարավ-Կովկասյան երկաթուղիներում տեղեկացրել են, որ այս տարի ներդրվել է տոմսերի վաճառքի Օրիոն համակարգը։ Այն բացառում է նույն տեղի համար մի քանի տոմսերի վաճառքը։ 1.5 ամսից ծրագիրը կսկսի արդեն ընդունել տոմսերի ինտերնետային վաճառքի պատվերներ։ Անմիջապես գնացքից հնարավոր կլինի պատվիրել տաքսիներ, նվերներ, ծաղիկներ, խմորեղեն եւ այլն։ Բոլոր վագոններում կան DVD նվագարկիչներ եւ համակարգիչներ, որպեսզի երեխաները կարողանան խաղալ։ Ֆիրմային գնացքը Երևանից Բաթումի կմեկնի ամեն օր, ընդ որում տոմսերի արժեքն ամռան 3 ամիսներին տարբեր է լինելու։ Ինչու՞, պարզել է Տիգրան Դանիելյանը։ Այսօրվանից սկսած ամեն կեսօր այս ձայները կազդարարեն Երևան-Բաթումի ֆիրմային գնացքի մեկնարկը։ Մինչև սեպտեմբերի վերջ Հարավ-Կովկասյան երկաթուղու գնացքները կուղևորվեն Բաթումի ու կվերադառնան։ Հանգստյան սեզոնին ընդառաջ ծովափնյա Բաթումի ուղևորվող Արմենիա ֆիրմային գնացքը կհասնի 16 ժամ 37 րոպեում, նախորդ 18 ժամի փոխարեն։ Երկու շաբթի և ուրբաթ կգործի նաև Երևան-Բաթումի-Երևան լրացուցիչ սոցիալական գնացքը։ Սոցիալական մենք ենք անում այդպես դրել, այնտեղ գները լինել են 10%-ի չափով էժան ավելի, քան ֆիրմային գնացքում։ Ֆիրմային գնացքում կան շատ ծառայություններ, կա բարձր կարգի վագոններ, սոցիալական գնացքում, այսպես ասած, այդ ծառայությունները չկան։ Սոցիալական գնացքը ֆիրմայինի համեմատ ավելի ուշ տեղ կհասնի։ Հունիսին նոր սակագնային քաղաքականություն կգործի։ Առաջիկա 2 ամիսներին տոմսերի արժեքը համեմատաբար կթանկանա։ Ճամփորդության ժամանակը կրճատվել է երթուղային գծերի և շարժակազմի թարմացման հաշվին։ Ֆիրմային գնացքը նույնպես նորոգվել է ու թարմացվել։ Սպասարկումն անհամեմատ լավացել է։ Կախված տոմսերի գնից ուղևորներին սպասում է հյուրասիրություն, մաքուր անկողին ու ապահով ընթացք։ Արմենիա ֆիրմային գնացքի նորությունները ֆիրմային տրամադրություն են հաղորդել նաև գնացքավարներին։ Մենք պատրաստ իմ պերկազմով ուղևորների ճոկատով, որ մատուցենք ուղևորներին իրենց բոլոր ցանկությունները, հաջելի երթևեկություն, կապահովենք անվտանգ երթևեկությունը ժամանակին տեղ հասնել և վերադառնալու համար։ Երևան-Բաթումի ֆիրմայի գնացքի առաջին ուղևորները 50-ն են։ Գնացքի տոմսերի գինը տատանվում է 8-ից 27,000-ի սահմանում։ Վերջերս ներմուծված ծրագրի շնորհիվ 1 տոմսն այլևս մի քանի տեր չի ունենա, հերթեր էլ չեն գոյանա։ Ավելին, մոտ 1.5 ամսից կգործի նաև տոմսեր գնելու էլեկտրոնային տարբերակը։ Հունիսյան շոկին արտավազդ ընկերների հետ որոշել է հանգստանալ Բաթումիում։ Գնացքի տոմսի համար վճարել է մոտ 15,000 դրամ։ Ճանապարհը միևնույն է երկար է, բայց ընկերները չեն ձանձրանա։ Նարդին կօգնի կարճել ժամանակը։ Եկուպեի մեջ ընդհանուր, ասենք, իրա ինչ կա տեղավորվելու, ասենք ամեն ինչը հարմար, այլի հարմարություն կա, պրոստը մի քիչ հոգրա լուսամուտնը չի բացում։ Ըստ երկաթուղու տվյալների 2009-ին Արմենիա գնացքն ունեցել է 16,263 ուղևոր։ Նախորդ տարի թիվը գրեթե եռապատկվել է։ 2010-ի բարեփոխումները ուղևորների թիվն ավելացնելու լավ նախադրյալներ են խոստանում։ Մոտավոր հաշվարկներով այս տարի նրանց թիվը կկրկնապատկվի։ Տիգրան Դանելյան, Արմեն Անդրեասյան, Հայլուր։ Այսօրվանից Հանրապետությունում օդի ջերմաստիճանը կբարձրանա 5-ից 6 աստիճանով, վաղն արդեն սպասվում է 30 աստիճան տաքություն։ Մինչև հունիսի 20-ը ջերմաչափի սնդիկությունը կբարձրանա մինչև 33 աստիճան։ Երեկոյան հնարավոր է անպամածություն, բայց տեղումների հավանականությունն օդերևութաբանները գրեթե բացառում են։ Այս տարվա մայիսն ու հունիսը հորդարատ անձրևներով առատ էին, որոնք ուղեկցվեցին նաև կարկուտով ու քամու ուժգնությամբ։ Թեև տեղումները գերազանցեցին նորմալ, բայց վերջին ամիսների ինտենսիվ անձրևներն օդերևութաբանները Հայաստանի համար բնորոշ են համարում։ Հյուսիսային հատվածում կարկտաբեր ամպերը չեն նահանջի մինչև այս ամսվա վերջ։ Սառցե անձրևների վտանգն այդ վայրերում կպահպանվի, նախազգուշացնում են Հայպետ հիդրոմեդից։ Իսկ արդեն ամռան վերջին 2 ամիսներին տեղումներով պակաս, պայծառ, արևոտ եղանակ է սպասվում։ Հուլիս-օգոստոսին ջերմաստիճանը նորմային մոտ կլինի, տեղումները քիչ կլինեն գյուղատնտեսներին, օդերևութաբանները շտապում են տեղեկացնել։ Երաշտի կանխատեսում առայժմ չկա։ Լինելու է
տիպիկ ամառ այս տարածաշրջանին հատուկ միջին ամսական ջերմաստիճանը հովտային շրջաններում լինելու է 25-ից 26 աստիճանի սահմաններում։ Առավելագույն հիմնական առավելագույն ջերմաստիճանները կտատանվեն 35-ից 37 աստիճանի սահմաններում։ Իդեպ Զարուհի Պետրոսյանը նաև տեղեկացրել է, որ այս տարի կարկուտն ավելի շատ է տեղացել նախորդ տարվա համեմատ։ Կարկուտը կարող է տեղալ 3-ից մինչև 30 րոպե։ Կարկտաբեր ամպերը շատ արագ առաջանում են, շատ արագ ցրվում։ Նաև կարկտահատիկների չափն է մեծացել այս տարի։ Նախկինում կայանները օդում ծրում էին սառցե գնդիկները, բաժանվում էին մի քանի փոքր մասերի, որոնց պատճառած վնասն ավելի քիչ էր։ Ամենախոշոր կարկտահատիկը 2006-ին արթիկում էր 6 սանտիմետր տրամագծով։ Այս տարվա կարկտիհատիկների մեծությունը չի գերազանցել 3 սանտիմետրը։ Իդեպ Արմավիրի մարզում կարկտահարությունից տուժած գյուղացիներին աջակցելու նպատակով Վիվասել MTS ընկերությունը գյուղատնտեսության և գյուղի աջակցության հիմնադրամին 25 միլիոն դրամ է հատկացրել։ Մեր երկրի հակակարկտային պաշտպանության ներկան ու նաև ապագան, Մհեր Արշակյանի ռեպորտաժում։ Արմավիրի մարզի Բագրան գյուղի երկինքն աղմկում է, սպասում են կարկուտի։ Թուրքիայի գլխին կուտակված ամպերը շարժվում են հայ-թուրքական սահմանին գտնվող նախկին թագավորանիստ Բագրան գյուղ։ Թուրքիայում ցուրտ օդի օջախով պայմանավորված ալիքային շարժում է առաջանում և այստեղ առաջանում են կարկտաբեր ամպեր։ Հնարավոր կարկուտի առաջացրած օդային տագնապի դեմ բագրանցիներն անզոր են, հակակարկտային ոչ մի կայան չկա։ Բագրան գյուղը լայն գտնվում է անպաշտպան գոտում։ Հնարավոր կարկուտը սպառնում է նաև մերձակա թուրքական գյուղին, մսկիցում սակայն լռություն է, հակակարկտային թուրքական կայանի մասին ոչ մի տեղեկություն։ Գյուղացիներն ասում են, որ թուրքերը կրակում են միայն թութուտով ճնջղուկների վրա։ Դա թուրքերի միակ ողորմածությունն է բագրանցիների հանդեպ, քանի որ ճնջղուկներն ուտում են նաև հայ գյուղացիների թութը։ Մի քանի օր առաջ տեղացած կարկուտին բագրանում սպասում էին, ամբողջ երկրում էր տեղում, բայց ծավալներն անսպասելի էին։ Այս մեծան կարկուտ է եկի, 10 րոպեում ավրեց աղբերին, ընդհանուր բաղաց։ Մոտ կես հեկտարանոց այս պտղատու այգին այս տարի բերք չի ունենա, Վաչագան Սարգսյանի ոգևորությունից մնացել են միայն կառավարությանն ուղղված խնդրանքները։ Ունի էլ գյուղ վարկերը մի քիչ ժամանակ երկարացնեն, մի տարով երկարացնեն, որ կարանամարդիկ բերք ստեղծի, ևս մի տար, որ ենք կարանանախպես պագին։ Իդեպ կենտրոնական բանկի նախագահը երեկ հայտնել է, որ կառավարության հետ քննարկում են գյուղացիական արտոնյալ վարկային ծրագրի երկրորդ փուլ սկսելու հարցը։ Երկրորդ փուլ այս ծրագրի պետք է սկսել օգոստոսի վերջից սեպտեմբերի սկզբից, քանի որ նպատակային օգտագործումը այս վարկերի ամառվա ամիսներին այդքան էլ բարձր չի ու մասնագետների կարծիքով հիմնականում ամառվա վերցրած վարկերը օգտագործվում են կենցաղային կարիքները բավարարելու համար։ Արտակարգ իրավիճակների նախարարության ներկայացուցիչն առայժմ կարող է վստահեցնել, որ գյուղացու խնդիրներից չեն փախչի, սկզբի համար պետք է ավելացնել հակակարգտային կայանների թիվը։ Հանրապետությունում արդեն 118 հակակարգտային կայան է աշխատում, որոնք գյուղերում ապացուցել են իրենց արդյունավետությունը։ Մոտ 90-98% արդյունավետություն կարգտարություն չի եղել այդ գյուղի տարածքների վրա։ Արտակարգ իրավիճակների նախարարության ներկայացուցիչն ասում է, որ մշակվել և հաստատվել է հակակարգտային ծառայության ընդհանուր զարգացման հայեցակարգը։ Նախարարը հանձնարարել է ծանոթանալ կարկուտի դեմ պայքարի համաշխարհային փորձին։ Միտեղ կայանքներ են գործում, միտեղ ցանցերով են փակում։ Եղած հակակարգտային կայանները Ռոբերտ Հովսեփյանը տարածաշրջանում համարում է լավագույնը։ Թուրքիան, Վրաստանը, Ադրբեջանը և Իրանը ոչ միտեղ այսպիսի հակակարգտային ծառայություններ չկան։ Բագրանում ի վերջո պարզ է դառնում, թե ինչու է աղմկում երկինքը, տեղում է հորդարատան ձրև, որն այդպես էլ կարկուտ չի դառնում, գյուղացիները շունչ են քաշում։ Իդեպ Հայպետ Հիդրոմետն էլ այս կողմերում կարկտի սպառնալիք չի տեսնում առաջիկա օրերին։ Մհեր Աշակյան, Արություն Վարդանյան, Հակոբ Թումանյան, Հայլուր։ Հանրապետության մարզերի ջրամատակարարումը կարգի բերելու համար անդրաժեշտ է 1 միլիարդ դոլար, մինչև այժմ 100 միլիոնի ներդրում է կատարվել։ Այնուամենայնիվ հայ ջրմուխ կոյուղի ընկերության գլխավոր տնօրենը ցուցանիշների բարելավում է նկատում։ Մարզերում ջրամատակարարման միջին տևողությունը 14 ժամի է հասցվել, առաջիկա 6 տարիների ընթացքում խոստանում են 18 ժամյա ջրամատակարարում։ Այսօր մի շարք համայնքներում ջրի ոչ միայն տևողությունը, այլև որակն է շարունակում խնդիր մնալ։ Օրեր առաջ հերթականահազանգը հնչեց Կապանից, այնտեղ բնակիչներին անորակ ու պղտոր ջուր են առաջարկում խմելու համար։ Հայ ջերմուխ կողողի ընկերության գլխավոր տնօրեն Պատրիկ Լորենն այսօր նաև այդ խնդրին է անդրադարձել և վստահեցրել, թե ջուրը պղտոր է, բայց անվտանգ։ Ինքս նախորդ ամսին 2 անգամ Կապան եմ այցելել, մարդիկ շփոթում են աղտոտվածությունն ու պղտորությունը։ Գարնանային ձնհալից հետո ջուրը մի քանի օրով պղտորվում է, բայց այն անվտանգ է։
15 տարի առաջ Հայաստանը հրաժարվեց տեղական ինքնակառավարման խորհրդային ձևից և սկսվեց տեղական ինքնակառավարման մարմինների ձևավորման ոչ դյուրին գործընթացը։ Կառավարման մեթոդները համայնքապետերին բարդ էին թվում, համայնքները խնդիրների պակաս չունեին։ Այսօր արդեն Տիմ 15-ամյակի հոբելյանական միջոցառումներ են կազմակերպվում։ Կան նաև գյուղապետեր, որոնք աչքի են ընկնում կառավարման իրենց հմտություններով, ակտիվ են, պետական ու միջազգային ծրագրերը ներգրավում են համայնքի զարգացման նախագծերում։ Ճիշտ է, մեր նկարահանած գյուղերում հոգսեր դեռ կան, բայց այդ համայնքներում արդեն լուծված են կենսական նշանակություն ունեցող խնդիրները։ Մեղրաշենին շուտով անարատ մեղրից բացի հրճակ կբերեն գյուղի խոստումնալից երիտասարդ նկարիչները։ Գյուղը սկսել է Գեղարվեստի ակադեմիային ուսանողներ տալ։ Գյուղերում տաղանդավոր երեխաները շատ են, միջավայր է պետք նրանց հայտնաբերելու համար։ Մեղրաշենում մշակույթի հին տունը վերականգնել ու նորի կառուցման մասին էլ մտածում։ Հունան Պետրոսյանը իր գործընկեր բոլոր գյուղապետերին խորհուրդ է տալիս ճանապարհները բարեկարգելուց բացի նաև մշակույթի տներ կառուցել։ Խորհուրդը գործընկերներին Հունան Պետրոսյանի 15 տարվա փորձից է։ Գյուղը խնդիրների պակաս չուներ, ինքն էլ երբ գյուղապետ ընտրվեց, ծանոթ չէր կառավարման նոր ձևերին, կառավարելու արդյունավետ ճանապարհը գտավ համայնավարական ժամանակի լավ ավանդույթները զուգակցելով կառավարման նոր մեթոդների հետ։ Գյուղում օրինակ իրականացնում են կազմակերպված բերքահավաք։ Մեղրաշենցին ինքը չի անհանգստանում իր բերքը հավաքելու համար, գյուղապետարանը իր գյուղում եղած մեխանիզմներն է այդ օրերին աշխատեցնում և դրսից ենք մենք հրավիրում հացահատիկ հավաք կոմբայններ ենք բերում, ու Մեղրաշենցուն միայն մնում է գնա իր արդի գլուխը, կոմբայները հնձելով, հերթով գալիս են։ Մասիս թերթը վերջերս է Հովտաշատի գյուղապետի մասին մի ծավալուն հոդված գրել, գովել նրան որպես օրինակելի գյուղապետ։ Եվս մեկ անգամ հոդվածը մեզ համար ընթերցելուց հետո Սիմոն Անդրեասյանը լրացրեց պակասող տեղեկությունները։ Վերջին 15 տարվա ընթացքում գյուղից ոչ մի բնակիչ կալանավայրերում չի հայտնվել։ Սիմոն Անդրեասյանը ճիշտ այդքան էլ ղեկավարում է Հովտաշատը, 1040 հովտաշատցիներին գիտի անուն ազգանունով։ Գյուղացուց հարկ հավաքելը ամենադժվար գործն է, կայուն եկամուտ չունեն, հոժարակամ չեն վճարում, գյուղացիների լեզուն գյուղապետը հասկանում է։ Եթե հողի հարկ եմ հավաքում 7 միլիոն, ես ամ իմ սահմանը, իսկ դրա փոխարեն 10 միլիոն մուծում ենք կատարում միան մանկապարտեզի, լուսավորություն ենք անցկացրել, մշակույթի տուն ենք վերանորոգել, նոր դպրոց ենք կառուցել, վերջը այս բոլորը իրենք նկատում են, որ իրենց գումարը կրկնապատկված վերադառում է իրենց, ինչի՞ համար պիտի զգոհեն։ Գյուղում կիրառված նորարարությունը կարող է ընդօրինակելի լինել հարևան համայնքների համար։ 5 այսպիսի պոմպակայաններ են տեղադրել, հորիզոնական խողովակներ իջեցնելով հողի խորքը, վերակենդանացրել են ցամաքած աղբյուրներն ու գյուղին ազատել խմելու և ոռոգման ջրի հոգսից։ Գյուղապետի աշխատասիրությունից մեծ բան է կախված, որ գյուղը ոչ թե կուտակի, այլ խնդիրների լուծման ուղիներ գտնի։ Ֆինանսների սղության պատճառով միշտ չէ, որ անգեղակոթի գյուղապետին հաջողվում է մտքինը գործի վերածել, բայց Արմեն Խաչատրյանի ընդամենը 2 տարվա կառավարման հաջողության գաղտնիքը համառության մեջ է։ Եթե կոնկրետ ծրագիրը ներկայացված է, ես ծրագրի հետևողական չլինես, կարող է այդ ծրագիրը մի ուրիշ տեղում կատարվի։ Անձը պետք է հետևողական լինի, ասենք դժվարությունների շվախենա։ Եթե անհրաժեշտությունը կա, 100 անգամ մի հարցով դիմի տվյալ պաշտոնյային, որպեսի կարողանա իր համայնքի, իր գյուղի համար մի բարենպաստ աշխատանք կատարել։ 3 գյուղերում էլ հիմնականում լուծված է ոռոգման ու խմելու ջրի խնդիրը, գազիֆիկացվել են ճանապարհները, բարեկարգվել, փողոցները լուսավորվել, կառուցվել ու վերականգնվել մշակույթի տներ, դպրոցներ ու մանկապարտեզներ, աչքի են ընկնում հարկերի հավաքման բարձր ցուցանիշներով։ Այս գյուղերում հիմա սոցիալականից փորձում են անցնել զարգացման ծրագրերի, դեռ գոյություն ունեցող խնդիրների համար լուծումներ փնտրում և այդ կարևոր ճանապարհին ապավինում կառավարության աջակցությանը։ Արմինե Պետրոսյան, Աննա Ավետիսյան, Աննա Մարտիկյան, Հայլուր։ Նա սեփական ձեռքերով պատրաստում էր զենք, նորոգում դրան, գլխավորում էր մի ամբողջ վաշտ։ Այս տարի Հայաստանի ու Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունների ազգային հերոս Յուրա Պողոսյանի մահվան 19-րդ տարելիցն է և ծննդյան 50-ամյակը։ Թեև հրամանատար Յուրա Պողոսյանը չուներ համապատասխան կրթություն, սակայն կարողանում էր պատրաստել նույնիսկ մակարով տեսակի ատրճանակ։ Ընկերները կատակում էին, նույնիսկ գործարանային նմուշներն այդքան դիպուկ չէին կրակում։ Հակառակորդից արգրաված առաջին զրահամաքինաներից մեկի հրամանատարն էր և միայնակ դուրս էր գալիս թշնամուտանկերի ու հարվածային զենքերի առաջ։ Արցախում զորամասերից մեկն անվանակոչվել է Յուրա Պողոսյանի անունով։ Նա զոհվել է Ասկերան Նախիջևանի գծի պաշտպանական մարտերում, աճյունն ամփոփված է Ստեփանակերտում։ Հայաստանի մայրբուհում այսօր պաշտպանության նախարարի մասնակցությամբ տեղի ունեցել Յուրա Պողոսյանի հիշատակի ցերեկույթ։ Մենք բոլորս որպես մարտական ընկերներ հիշում ենք այդ պահերը և հիշում ենք, որ Յուրայի ստեղծած, վերանորոգված, ձևափոխված սպառազինության տեսակները այն ժամանակահատվածում
ոչնչով չէին տարբերվում հենց խորհրդային միության զինատեսակներից։ Իսկ Հարևան Ադրբեջանում այսօր իսկական տոն է, բացառիկ տոն, Բաքվում նշում են ազգային փրկության օրը։ 18 տարի առաջ 1993 թվականին հենց այսօրը իբր ընդառաջ գնալով ժողովրդական խնդրանքներին Հեյդար Ալիևը Նախիջևանից տեղափոխվեց իսկական քաոսի մեջ հայտնված ու Արցախյան ռազմաճակատում շրջաններ կորցնող Բաքու և ընտրվեց Գերագույն խորհրդի նախագահ, ռազմական գործողությունների ընթացքը փոխելու մեծ խոստումներով։ Թեև իր նախագահության օրոք էլ Արցախյան ուժերին հաջողվեց շարունակել Արցախի ազատագրման ու անվտանգության ապահովման գործողությունները, իսկ Բաքուն նոր շրջաններ կորցրեց։ Սակայն այնտեղ հաստատված ու մինչ օրս ձգվող ընտանեկան ֆեոդալական իշխանությունը հունիսի 15-ը համարում է ազգային փրկության օր ու տարատեսակ միջոցառումներով պատվում ու գովերքում Ալիևների փառապանց իշխանությունը։ 1991-ի հոկտեմբերին Ադրբեջանը անկախություն ձեռք բերեց, սակայն առաջին տարիներին երկրում բռնկվեց ներքին և իշխանության ճգնաժամ։ 92 թվականի մայիսի 14-ին գալով իշխանության, ժողճակատը իր անառողջ գործունեությամբ ցուցաբերեց երկիրը կառավարելու լրիվ անկարողություն։ 93-ի ամռանը Ադրբեջանում ծագեց քաղաքացիական պատերազմի իրական վտանգ, ընդունելով ժողովրդի և ղեկավարության համառ խնդրանքը, հունիսի 9-ին Հեյդար Ալիևը ժամանեց Բաքու։ 93 թվականի հունիսի 15-ին Հեյդար Ալիևը ընտրվեց Ադրբեջանի Գերագույն խորհրդի նախագահ։ Այսպիսով հունիսի 15-ը երկրի պատմության մեջ մտավ որպես ազգային փրկության օր։ Հարևաններն այնքան են պաշտում այս օրը, որ բոլոր լրատվական կայքերի խմբագիրների մտքին նույն տեքստն է եկել անցյալը շարադրելու համար։ Որոշ չարամիտներ ասում են, թե նավթային պայմանագրերի ստորագրումը ոչ մի կապ չունի Ալիևի հետ, կամ որ առանց Հեյդար Ալիևի էլ Ադրբեջանը կդառնար ծաղկուն, ժողովրդավարական, օրենքի գերակայության ու լիակատար սոցիալական արդարության երկիր։ Էլ ավելի հեռուն գնացողներ էլ կան։ 4-5 տարին մեկ Ադրբեջանում լսվում են պարանոիդալ պնդումներ, թե բացի Իլհամից ցանկացած ընտրված մեկը կարող էր կառավարել երկիրը։ Նման բանասողները առնվազն չեն հասկանում տպագիր խոսքի արժեքը։ Գրված է, յուրաքանչյուր ադրբեջանցու ճակատագրում առկա է Հեյդար Ալիևի տաղանդի մասնիկը, այսինքն ենթադրվում է, որ Իլհամի ճակատագրում էլ կա։ Հեյդար Ալիևը խոշոր պատմական ազնվորություն է ճակատագրի կողմից մեր ժողովրդին տրված։ Այս ամենը ադրբեջանցիների համար ճիշտ է, նրանք վաստակել են և Հեյդար, և Իլհամ ու հետո նորից Հեյդար ունենալը։ Եվ վիրավորական է, որ դեռ 11 էլ չի անցել նրա երկրային մահից, ու այսօր խմբագիրներն արդեն մոռանում են Հեյդարի ամենամեծ գործը՝ Ղարաբաղի գնով Ադրբեջանը փրկելը։ Ճիշտ է, նա կորցրեց քարտեզով իրենց հատկացված 5 շրջան, բայց փոխարենը, ինչպես գրում են սոցիալական ցանցերի սրամիտները, հերոսական ջանքերի գնով կարողացավ պահպանել Ադրբեջանի 80%-ը։ Արթուր Գրիգորյան, Հայլուր։ Եվրախորհրդանի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի լսումները, որոնց մասնակցել են նաև Մինսկի խմբի ամերիկացի ու ֆրանսիացի համանախագահները, այսօր նվիրված էին Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրին։ Պատգամավորները վերահաստատել են, որ Եվրամիության համար ընդունելի է Արցախյան խնդրի միայն խաղաղ ճանապարհով լուծման տարբերակը։ Ըստ Եվրամիության արտաքին գործերի Եվրոպական ծառայության Ռուսաստանի Արևելյան Հարևանության և Արևմտյան Բալկանների հարցերով կառավարիչ տնօրեն Միրոսլավ Լայչակի, Եվրամիությունն անչափ կարևոր է համարում հարավային Կովկասի կայունությունը, պատրաստ է նպաստել կողմերի միջև վստահության բարձրացմանը, ինչպես նաև աջակցել պատերազմից տուժած տարածքների վերականգնմանը։ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ Բեռնար Ֆասիան ընդգծել է, որ բանակցությունների սեղանին դրվող յուրաքանչյուր փաստ պետք է հիմնված լինի միջազգային իրավունքի վրա։ Իսկ ամերիկացի համանախագահ Ռոբերտ Բրատկեն պատասխանել է եվրոպատգամավոր Վայգլի այն դիտարկմանը, թե Ռուսաստանը չափազանց մեծ դեր է խաղում հակամարտության լուծման հարցում։ Բրատկեն նշել է, որ իրենք Ամերիկայի, Ֆրանսիայի ու Ռուսաստանի ներկայացուցիչ համանախագահներն ունեն մեկ ընդհանուր հետաքրքրություն՝ աշխատում են բաց, թափանցիկ և համագործակցություն ոճով։ Նա ևս վերահաստատել է, որ բանակցությունները պետք է ընթանան միջազգային իրավունքի հիման վրա։ Ամերիկացի համանախագահը նշել է, որ հակամարտության կարգավորման հիմնարար սկզբունքների ներկայիս տարբերակը, որը գտնվում է բանակցությունների սեղանին, համանախագահների կարծիքով արդար է և հավասարակշռված։ «Մենք կուզենայինք, որ կողմերն այն ընդունեին կազանում առաջիկա հանդիպման ընթացքում», ասել է Ռոբերտ Բրատկեն, շեշտելով, որ հիմնարար սկզբունքները դեռ վերջնական համաձայնագիրը չեն, ընդամենը ուրվագծում են կարգավորումը։ Հակամարտության կողմերը ունեն իրենց փաստարկները։ Մի կողմի դիրքորոշումը հիմնված է ազգային ինքնորոշման վրա, մյուսինը՝ տարածքային ամբողջականության, և այս երկու սկզբունքների հիմքում էլ միջազգային իրավունքն է։ Մենք ուզում ենք համադրել այդ սկզբունքները և կողմերի համար ընդունելի տարբերակ գտնել։
Ինչ հարցեր է անհրաժեշտ քննարկել Եվրանեստի պլենար նիստերում եւ հանձնաժողովներում։ Հասարակության առաջադրած օրակարգը պարզելու համար Եվրանեստ խորհրդանական վեհաժողովում մեր երկրի ազգային ժողովի պատվիրակությունը աշխատանքային քննարկման է հրավիրել Հայաստանի Արևելյան Գործընկերության Քաղաքացիական Հասարակության ֆորումի կազմակերպություններին։ Նրանց առաջարկներն այսօր վերաբերել են ժողովրդավարության, մարդու իրավունքների, Եվրամիության հետ տնտեսական ինտեգրացիայի, էներգետիկ անվտանգության ոլորտներին։ Մեր պատվիրակությունն ամառվա ընթացքում դրանք կքննարկի իր փորձագետների հետ բանաձևերի տեսքով Եվրանեստ պարլամենտական վեհաժողովի ներկայացնելու համար, որի Լիա Գումարնիս նստամենենի տեղի կունենա Աշնանը։ Եվրանեստում կարգավորման հարցերից է մասնավորապես Եվրամիության ու Արևելյան գործընկեր երկրներում քաղաքացիական ավիացիայի միանման օրենսդրության մշակումը, որ առաջարկել է մեր պատվիրակությունը և որի հրատարակությունը Հայաստանի համար ակնհայտ է։ Մեկ այլ խնդիր, որ առաջարկել են մեր պատգամավորներից, ես նկատի ունեմ պատվիրակության անդամ, պարենային անվտանգությանը վերաբերվում և այսպիսի մի շարք հարցեր, էներգետիկ անվտանգությանը, սահմանների թափանցիկությանը և շրջափակումների վերացմանը, նմանօրինակ հարցեր ավելի քաղաքական ուղղվածության։ Արևելագիտության ինստիտուտի տնօրենն այսօր անդրադարձել է Թուրքիայի խորհրդանական ընտրություններին և դրա արդյունքներին։ Ռուբեն Սաֆրասյանը նշել է, որ թեև իշխող կուսակցությունը ստացել է ընտրողների ձայների կեսը, սակայն խորհրդանում նրանց տեղերը կրճատվել են։ Թուրքագետը սակայն հաջողություն է համարել արդարություն և զարգացում կուսակցության հաղթանական ընտրություններում, դրանք պայմանավորելով մի քանի պայմաններով։ Ըստ Սաֆրասյանի, հաղթանակի պատճառներից մեկը կարելի է համարել Թուրքիայի տնտեսական բարենպաստ դրությունը 2010-ին այն ունեցել է մոտ 9% տնտեսական աճ։ Կարևոր հանգամանք է նաև այն, որ իշխող կուսակցությունը գտավ գաղափարական ճիշտ կարգախոսներ, որոնք իրենց հետևից տարան բնակչությանը։ Մի կողմից իսլամական գաղափարներն են, մյուս կողմից տարածաշրջանում Թուրքիայի ապագա դերի մեծացման խոստումը։ Ըստ Ռուբեն Սաֆրասյանի, կարևոր է նաև, որ խորհրդան են անցել ազգայնականները, ինչը լուրջ ազդանշան է, որ Թուրքիայում կան ազգայնական տրամադրվածություն ունեցող հսկայական թվով մարդիկ։ Թուրքագետը նաև անդրադարձել է հարցին, թե ում են այդ երկրում նախապատվություն տալիս հայազգի ընտրողները։ Քայարկում է տասնամյակների ընթացքում այն կուսակցությունների օգտին, որոնք դեմ են Հորդ Հանրապետական կուսակցության։ Դա պայմանավորված այն հանգամանքով, որ Հորդ Հանրապետական կուսակցությունը նույնացվում է Աթաթյուրքի կերպարի հետ, եթե հայերը չեն քվեարկելու այդ կուսակցության օգտին, եթե չեն քվեարկելու ազգայնական շարժում կուսակցության օգտին, մնում է իհարկե ներկայիս կառավարող կուսակցությունը։ Նախորդային կոնգրեսականներ Ադամ Շիֆն ու Ռոբերտ Դոլդը կապիտոլիումի բարձունք են ներկայացրել հայոց ցեղասպանության ճանաչման վերաբերյալ նոր օրինագիծը։ Բովանդակային առումով այն մոտ է նախորդ 252 համարի բանաձևին, որը Միացյալ Նահանգների նախագահին կոչեր անում ճանաչել հայոց ցեղասպանությունն ու մեծ եղերնի դասերից ելնելով կանխել մարդկության դեմ ապագա ոճիժները։ Փաստաթուղթը մասնավորեցնում է, որ Ամերիկյան պետության ազգային արխիվը, ինչպես նաև Մեծ Բրիտանիայի, Ֆրանսիայի, Գերմանիայի, Վատիկանի ու այլ պետությունների արխիվները հեղեղված են մեծ եղերնը փաստող բազմաթիվ փաստաթղթերով։ Օրինագիծը վկայակոչում է 1975 և 1984 թվականներին Միացյալ Նահանգների կոնգրեսի հայոց ցեղասպանության վերաբերյալ որոշումներն ու նախագահ Ռեյգանի կողմից մեծ եղերնը դատապարտելու նախադեպը։ Միաժամանակ սպասվում է, որ առաջիկա ժամերին կոնգրեսի հայկական հանձնաժողովի համանախագահ Էդ Ռոյսը կներկայացնի ևս մեկ օրինագիծ, որն Անկարայից կպահանջի ներկայում Թուրքիայի տարածքում գտնվող և ժամանակին իշխանությունների կողմից արգրաված մեծ թվով հայկական եկեղեցիները վերադարձնել հայկական կողմին։ Փաստաթուղթն ըստ Հայդատի Գրասենյակի պատասխանատուների կոնգրես առաջադրված առաջին բանաձևն է, որը նախատեսում է ոչ միայն ոչռագորդության ճանաչում, այլև փոխհատուցում։ Փաստաթուղթը նաև պահանջում է, որ Անկարան երաշխավորի հայկական եկեղեցիներում կրոնական արարողությունների կազմակերպման ազատությունը։ Կուբայում նշել են Չեգևարայի ծննդյան 83-րդ տարեդարձը, հեղափոխական գործչի պատվին կուբացիները տպագրել են մարտիկի օրագիրը գիրքը, որտեղ ամփոփված են Չեի 1956-58 թվականների գրառումներն ու լուսանկարները։ Շնորհանդեսը կայացել է Հավանայի մամուլի միջազգային կենտրոնում լեգենդար առաջնորդի հեղափոխական ընկերների ու հարազատների մասնակցությամբ։ Միջոցառմանը ներկա են եղել Գևարայի այրին ու դուստրը։ Էրնեստո Չեգևարան ծնվել է 1928 թվականի հունիսի 14-ին Արգենտինայում, 1956 թվականին Մեքսիկայում նա ծանոթացել է Ֆիդել Կաստրոյի հետ և միացել է նրա հեղափոխական շարժմանը։ Ազգային հերոսի ծննդյան օրը Կուբայի տարբեր քաղաքներում նշել են երթերով ու շախմատային մրցախաղերով։
Չգիվարայի կերպարը մինչև այսօր ոգեշնչում է հազարավոր երիտասարդների։ Այսօր էլ ազատության կղզում նա համարվում է ամենապայծառ հերոսներից մեկը և դասվում է այնպիսի մարդկանց շարքի, ինչպիսին է իսպանական բռնատիրության դեմ պայքարի առաջնորդներից Անտոնիո Մասեոն։ Իդեպ երեք կուբացները նշել են նաև նրա 166 ամյակը։ Սանտա Կարլա քաղաքում մի խումբ երիտասարդներ Մասեոյի հուշարձանի մոտից հարգանքի երթ են կատարել մինչև Չեգևարայի նվիրված հուշահամալիրը։ Տոնակատարություններ և կուբայական հեղափոխության վետերանների հետ հանդիպումներ են տեղի ունեցել նաև այլ քաղաքներում։ Անցկացվել են նաև շախմատի մրցախաղեր։ Հեղափոխության հաղթանակից հետո Չեգևարան մեծ ջանք ու եռանդ էր դրել Կուբայում այդ իմաստուն խաղի տարածման համար։ Միջոցառումների մեխը զինվորի օրագիրը վերնագրող գրքի շնորհանդեսն էր Հավանայում։ Այն ամփոփում է Չեի նշումները, որ նա արել էր 56-58 թվերին, գրեն մամակույկով Կուբայի ապիչնելուց մինչև հեղափոխության հաղթանակի օրը 1959 թվականի հունվարի 1-ը։ Օրագրում, որ նա մողջությամբ լույս է տեսել առաջին անգամ, Չեգևարան պատմում է կուբայական իրականությունից ստացած տպավորությունների, կղզու մշակույթի և ներքաղաքական վայրի վերումների մասին։ Շնորհանդեսին ներկա էին լեգենդար հեղափոխականի այրին և դուստրերից մեկը։ Այս հրատարակման նպատակն այն է, որ ծանոթանալով նրա մտքերին, կյանքին և գործին, կուբացիները նաև աշխարհը այլևս ոչինչ չաղավաղի և նրան ճանաչի այնպիսին, ինչպիսին կար։ Արգենտինացի Չեգևարան կուբայական հեղափոխության առաջնորդ Ֆիդել Կաստրոին հանդիպել է 56-ին Մեքսիկայում։ Ավելի ուշ Բատիստայի բռնակալության դեմ մարտնչող մյուս ապստամների հետ նա անցնում է Կուբա և դառնում ազատության պայքարի առաջնորդներից մեկը։ 53-ամյա Չեն սպանվեց Բոլիվիայում դարանակալների ձեռքով, սակայն հասցրած էր բավական էր, որ Լատինական Ամերիկայի շատ ժողովուրդներ նրան համարեն իրենց ազգային հերոսը։ Լուսինե Քոշեցյան, Հայլուր։ Սահմռկեցուցիչ դեպք աշտարակում 54-ամյա տղամարդը սեռական բնույթի բռնի գործողություն է կատարել 4 տարեկան մի աղջնակի նկատմամբ։ Պանորամա AM-ի տեղեկություններով մայիսի 31-ին աշտարակ քաղաքի մի բնակչուհի հայտարարություն է տվել ոստիկանության աշտարակի բաժին, որ նույն քաղաքի մի բնակիչ սեռական բնույթի բռնի գործողություններ է կատարել իր անչափահաս դստեր նկատմամբ։ Իրավապահների ձեռնարկած միջոցառումների արդյունքում պարզվել է, որ այդ տղամարդը 1957 թվականին ծնված Ռուբիկ անունով մեկն է, նա բերման է ենթարկվել բաժին։ Դեպքի առիթով Արագածոտնի մարզի քնչական բաժնում հարուցվել է քրեական գործ քրեական օրենսգրքի 139-րդ հոդվածի 3-րդ մասի հատկանիշներով, այն է մինչև 14 տարեկան անձի նկատմամբ սեքսուալ բնույթի բռնի գործողություն կիրառելը։ Նշանակվել է դատաբժշկական, դատահոգեբանական, դատակենսաբանական փորձաքննություն, հարցաքննվել են վկաներ։ Շարունակում ենք թողարկումը։ Հականդամ Սասուն Միքայելյանը Ղարաբաղյան հակամարտության կարգավորման հանգուցալուծման տարբերակ այսօր դեռ չի տեսնում, որովհետև կողմերը համաձայնության չեն եկել և չի կարծում, որ Կազանում որևէ փաստաթուղթ կստորագրվի։ Որպես Արցախյան ազատամարտի մասնակից ընդդիմադիր գործիչը դեմ է արտահայտվել փողզիչումային տարբերակով խնդրի կարգավորմանն ու հայտարարել, որ իր այդ մոտեցումը չի հակասում հակառաջնորդ Լևոն Տեր-Պետրոսյանի խնդրի փողզիչումային տարբերակով կարգավորելու հայտնի տեսակետներին։ Հակի անդամի գնահատմամբ այսօր պետք է քայլերն ուղղել ներքաղաքական վիճակի կայունությանը, ինչը կհեռացնի պատերազմի վերսկսման վտանգը։ Սասուն Միքայելյանը ողջունում է իշխանություն հակ երկխոսության գործընթացը։ Ես կողմնակից եմ երկխոսության։ Առաջին անգամ հանրապետությունը, ինչ որ նոր դիմություն, իշխանություն, նոր ռազմավարություն է ձևավորվել, որը ողջունելի է։ Մենք միշտ սովոր ենք ջարդելու, քշելու իշխանությունից հետ, բայց երկխոսությունից էլ ես ինչ-որ արդյունքի չեմ սպասում, բայց ողջունում եմ, որ աշխարհին ապացուցենք, եթե մտել ենք Եվրոպա, մենք վերել ենք քաղաքագրթության ճանապարհը։ Հանրային հեռուստատեսությունը վերականգնում ու նաև նոր ձևաչափով կպահպանում է հեռուստատեսային հարուստ-ժառանգությունը։ Տեսադարանի թվայնացման գործընթացը սկսվել է 3 ամիս առաջ ու կշարունակվի մինչև տարեվերջ։ Նպատակն է ուսումնասիրել, վերականգնել ու կարգավորել հանրային հեռուստատեսության ու նաև Երևան ստուդիայի տեսադարանների արխիվները և ֆոնդերը։ Այդ ընթացքում նոր կյանք կստանա 5600 տեսաժապավեն, դրանց մեջ կան բացառիկ կադրեր ու տեսանյութեր, որ ունի միայն հանրայինը։ Հանրային հեռուստաընկերության պատմությունը 60-ականներից սկսած։ Այս սրահում պահպանվում է մոտ 6000 կիլոմետր կադր ու բոշ տիպի տեսաժապավենների վրա։ Քաղաքական ու հասարակական, մշակութային ու մանկական, ուսումնական ու մարզական հաղորդումների հսկայական ֆոնդը ոչ միայն հեռուստատեսության տարեգրությունն է, այլև հպարտությունը։ Տեսադարանի բազմաթիվ նյութեր էլ 60-ականներից շատ ավելի հեռուն են գնում։ Հայ մեծերի խոսքը, դերակատարումները, գրողների համագումարները հանրայինի արխիվին բացառիկ արժեք են տալիս։ Ու որպեսի
նյութերը հարատևեն, հանրայինը ամիսներ առաջ ձեռնարկեց ամբողջ արխիվի թվայնացման ծրագիր։ Յուրաքանչյուր ժապավենին նախ սպասում է տեխնիկական մշակման փուլը։ Ժապավենը ինքը ժամանակի ընթացքում բավականին և ֆիզիկական, և ժամանակային վնասվածներ է կրել, դրա համար մենք փորձելու ենք սա ամբողջը տեխնիկական վերազինման, վերամշակման ենթարկել։ Մինչև թվայնացնելը անհրաժեշտ էր լուծում տալ մի անլուծելի թվացող խնդրի։ Բոշ և կադր տիպի տեսաժապավենները դիտել, օգտագործելու թվայնացնել հնարավոր չէր հենց այն պատճառով, որ օգտագործելի չէին դրանց տեսամագնիտոֆոնները։ Անհրաժեշտ տեսագլխիկները, որ խորհրդային տարիներին մատակարարում էր կենտրոնը, վաղուց արդեն չէին արտադրվում։ Հանրայինը հարցում արեց ԱՊՀ տարածքի երկրների հեռուստաընկերություններին, պարզվեց խնդիրը համատարած է։ Հանրայինի մասնագետները որոշեցին հարցը լուծել սեփական ուժերով և հին տեսագլխիկների դետալների հիմքի վրա հատուկ տեխնոլոգիայով ստեղծեցին նորերը։ Անցել է տեստավորման փուլը, այսինքն տեսային և ազդանշանային բոլոր վիճակները բավականին բարելավվել են և գործընթացը արդեն սկսվել է։ Մենք պլանավորում ենք մեր ծառայությունները առաջարկել մյուս երկրների հեռուստաընկերություններին, այ իրենց արխիվը նույնպես թվայնացնելու կապակցությամբ։ Այդպիսով 6000 կիլոմետր տեսաժապավենը, որ մոտավոր հաշվարկով 2500-3000 ժամ է կազմում, ժամանակակից կրիչների վրա կփոխադրվի մինչև տարեվերջ։ Բոլոր նյութերը կկուտակվեն հատուկ սերվերներում, որպեսզի պահպանությունը հուսալի, օգտագործումը դյուրին լինի։ Կարծում եմ հեռուստատեսության երիտասարդ սերունդը պարտավոր է նոր կյանք տալ մեր մեծերի արած աշխատանքին, դրան գտնենք լուծում թվայնացնել և բնութագրել արդեն նոր տեխնոլոգիաներով։ Արխիվային նյութերի տարեթվերը որքան հեռանում են, այնքան բազմապատկվում է դրանց արժեքը։ Թվայնացման ավարտից հետո տեսանյութերը կսկսեն իրենց կենսագրության նոր փուլը, որտեղ քայքայման ու ոչնչացման վտանգ պարզապես չի լինի։ Զարուհի Արզումանյան, Կարեն Գրիգորյան, Արմեն Անդրեասյան, Հայլուր։ Երիտասարդ ու տաղանդավոր դաշնակահարները Երևանում կմասնակցեն Առնո Բաբաջանյան պատանի դաշնակահարների միջազգային մրցույթին։ Մրցույթն անցկացվում է 6-րդ անգամ, բայց միայն այս տարի միջազգայինի կարգավիճակով։ Նորությունը ժյուրիի համար հաճելի է, մասնակիցների համար նաև պարտավորեցնող։ Փառատոնն անցկացվում է Բաբաջանյանի 90-ամյակի հոբելյանական միջոցառումների շրջանակում, իսկ կոմպոզիտորի անունը կրող քոլեջը տարին իր համար հայտարարել է Բաբաջանյանական։ Փառատոնի մեկնարկից 1 օր առաջ մասնակիցների ու նաև ժյուրիի տրամադրություններն ունի Ալեքսանյանի ռեպորտաժում։ Առնո Բաբաջանյան պատանի դաշնակահարների միջազգային մրցույթի ժյուրին վերջին նիստն է անցկացնում փառատոնի բացումից առաջ։ Մրցույթի մասնակիցների գնահատման չափորոշիչները, մրցակցության կարգն ու կանոնները վաղուց արդեն որոշված են։ Այժմ հանձնաժողովի հեղինակավոր անդամները վերջին ճշգրտումներն են կատարում։ Արդեն 6 տարվա փորձ ունեցող մրցույթն այս տարի առաջին անգամ միջազգայինի կարգավիճակ է ստացել ու կազմ կոմիտեն հաճելիորեն զարմացած է։ Մեզ համար չափազանց անսպասելի, աննախադեպ թվով մասնակիցներ մենք ունեցանք այս մրցույթին, 112 դիմում ենք ստացել, որը կարծում եմ չափազանց ուրախալի է, ոչ միայն այն առումով, որ մենք պրոպագանդում ենք բաբաջանյանական երաժշտությունը, մենք այսօր նաև խնդիր ունենք պրոպագանդելու դասական երաժշտությունը ընդհանրապես։ Տարիքային 3 խմբերի մրցույթին մասնակցում են պատանի երաժիշտներ Ռուսաստանից, Իրանից, Վրաստանից, Ղազախստանից ու Արցախից։ Պարտադիր ծրագրում իհարկե հնչելու են Բաբաջանյանի դաշնամուրային ստեղծագործությունները։ Լատվիայի երաժշտական ակադեմիայի պրոֆեսոր Ռաֆի Խարաջանյանը վստահ է, մրցույթը մեծապես կնպաստի Բաբաջանյանի երաժշտության քարոշչությանը։ Առնո Բաբաջանյանի ստեղծագործությունները, նրա ժառանգությունը ավելի շատ կիմանան աշխարհում, առանց այդ էլ շատ են նվագում, Լատվիայում, որտեղից ես եկել եմ, նվագում են, բայց քանի որ այսպիսի մրցույթ է, կսովորեն, կմնա նրանց նվագացանքում և իսկապես արժանի երաժշտություն է։ Ժյուրի անդամ վրացուհի Լիաննա Նիկաբաձեն Երևանը եկել իր սանի հետ, կարծում է երևանյան մրցույթը լավ փորձառություն կլինի նրա համար, ինքն էլ Թբիլիսիում երաժշտական մրցույթ է անցկացնում ու փաստում է, արդար մրցակցությունը չափազանց ոգևորում է պատանի երաժիշտներին։ Ես էլ Վրաստանում միջազգային մրցույթ եմ անցկացնում և գիտեմ, թե որքան կարևոր է նոր սերնդի համար, կարծում եմ, որ նման փառատոններ պետք է կազմակերպել ոչ միայն հոբելյանական առիթներով, այլև ամեն տարի։ Առնո Բաբաջանյան երաժշտական քոլեջի դաշնամուրի բաժնի 3-րդ կուրսի ուսանողուհի Նարինե Գրիգորյանը մրցույթի մասնակիցներից է։ Արդեն չի հիշում, թե այսօր 4-րդ անգամ է կատարում պարտադիր ծրագիրը, քանի որ գիտի, թե որքան դժվար մրցակցություն է լինելու։
Պարզել, որ դժվար է լինելու, նամանավանդ միջազգային է, որ դրսից էլ կալի են մեզ մոտ, դե տեսնենք պայքարը։ 4000-ից ավելի շրջանավարտներ տված քոլեջում Բաբաջանյանի անունը արժեքներ ու ճաշակ է թելադրում։ Հիշեք, որ Բաբաջանյանի անունն է գրում։ Սա առաջինն է, ինչ լսում է այս կրթօջախ մտած երեխան։ 2011-ը քոլեջում հայտարարել են Բաբաջանյանի տարի, բացել են Բաբաջանյան և ընկերներ համերգային նոր դահլիճը, որը նվիրել են Երևանյան հանճարեղ հնգյակին։ Մրցույթի մեկնարկը տրված է, բացման հանդիսության համերգային ծրագրում միջազգային մրցույթի դափնեկիրներն ու ժյուրիի անդամներն են։ Վաղվանից ասպարեզը կտրամադրվի պատանի տաղանդներին։ Նունե Ալեքսանյան, Տիգրան Բաբայան, Էդգար Դավթյան, Հայլուր։ Վարչապետ Տիգրան Սարգսյանն աշխատանքային այցով Միացյալ Թագավորությունում է, Բուքինգեմյան պալատում մեր պատվիրակությունը մասնակցում է Արքայազն Չարլզի և Հայաստանի նախկին վարչապետ Արմեն Սարգսյանի նախաձեռնած երկու բարեգործական ծրագրերի՝ Երևան իմ սեր և Շոտլանդիայի հարավարևմուտքում գտնվող Դամֆիս տեղյակի պահպանման նախագծերի նվիրված ընդունելության ու համերգին։ Հայաստանի կառավարության ղեկավարը հանդիպել է տարբեր երկրներից Լոնդոն ժամանած հայ գործարարների հետ։ Վարչապետին ուղեկցող պատվիրակության կազմում են Երևանի քաղաքապետ Կարեն Կարապետյանը, հայ առաքելական եկեղեցու Արարատյան հայրապետական թեմի առաջնորդական փոխանորդ Նավասարդ արքեպիսկոպոս Կճոյանը։ Հերմինե Բաղդասարյանի ռեպորտաժը Լոնդոնից։ Արքայական ջերմ նվեր Երևանին, անձրևոտ Լոնդոնից, այսպես կարելի է կոչել, թվով արդեն երկրորդ բարեգործական նախագիծը։ Նորին գերազանցություն Ուելսի արքայազնը և Հայաստանի նախկին վարչապետ դոկտոր Արմեն Սարգսյանը դրամահավաք են կազմակերպում միաժամանակ Երևան իմ սեր ծրագրի և Շոտլանդիայի Ստյուարդ Մեծի Դամֆիս տեղյակի պահպանության համար։ Չեմ ուզում, որ մեր երեխաները հանդիմանեն մեզ, թե ստացել են սև սպիտակ Դուբայի արտապատկերմամբ ժառանգություն։ 3000 տարեկան Երևանից փրկելու բան դեռ ունենք, ասում է Արմեն Սարգսյանը։ Եթե նման մտածելակերպով դատեին էստեղ Անգլիայում, այս գեղեցկություն այս քաղաքի չէ լինի պարլամենտի շենքը, որտեղ այդ նույն շենքի տեղը կարելի է այսօր հսկայական եկնաքեր կառուցել և վաճառել մեծ գներով։ Կան արժեքներ, որոնք շատ ավելի են, քան թե դրամը, բիզնեսը։ Նախորդ տարի Հանրապետության նախագահի և ամենայն հայոց կաթողիկոսի մասնակցությամբ անցկացված երեկոն հայկական բարեգործական ընդհանուր միությանն է փոխանցել 1.3 միլիոն դոլար։ Գործարար մարդիկ աշխարհի 4 կողմ են, որոնց մի մասը արդեն գործանում Հայաստանում, գովգովի են գալիս, և կարծում եմ, որ այդպիսի մարդիկ, որ գովգովի կան, իրար ուժ դալով, իրար կաղապարներ դալով նոր ծրագիրներ կսկսեն։ Հայկական մշակույթը Մեծ Բրիտանիայում երբեք այսքան բարձր արքայական ընտանիքի մակարդակով չէր ներկայացվել, ասում է Օդիթ Բազիլը բրիտանահայկական պարլամենտական խմբից։ Միլիարդներ ծախսել կարող եք, եթե տեղի վրա լինեք, չկարողանաք, որտեղ բրիտանական կառավարությունը դժվար է ընդունում հայկական մշակույթը, հայկական, մենք պարլամենտական խումբ ունենք, դրա համար ես լավ գիտեմ, դրա համար եմ ասում, որ դոկտոր Սարգսյանի աշխատանքը չվարձեք, որտեղ բարեկամ եմ, ճշմարտություն եմ ասում, զարմանալի արժեք ունի։ Նախորդ դրամահավաքի գումարով Երևանի Սուրբ Հովանես եկեղեցու հարևանությամբ ապրիլից սկսվել է միանգամից 3 կառույցի՝ սոցիալական խնդիրներ ունեցող խավի համար մոր և մանկան կենտրոնի, ծնողազուրկ լուսողության թերություններով երեխաների կլինիկայի և համայնքային կենտրոնի շինարարություն։ Այդ գործին որքան փող է նվիրաբերել Մոսկվայից արդեն երկրորդ անգամ Լոնդոն շտապող Գագիկ Զաքարյանը, գաղտնիք չէ։ Գաղտնիք չէ, 25000 ֆունտ։ Արդյոք եւս տալի։ Այո, արդեն կատարվել է։ Դրամահավաքի նպատակով Երևանի ժամանակով կեսգիշերին մոտ Բուքինգեմյան դղյակում արքայական ընտանիքի նախաձեռնող խմբի Երևանի ժամանած պատվիրակության և աշխարհի տարբեր անկյուններից Մեծ Բրիտանիա աշտապած հայ և օտարերկրացի գործարարների համար նշանակված է ընդունելություն Լոնդոնի ֆիլհարմոնիկ նվագախմբի և Բախի երգչախմբի մասնակցությամբ։ Մինչ այդ վարչապետ Տիգրան Սարգսյանը գործարար ճաշ և բիզնես խորհրդակցություն անցկացրեց ԱՄՆ-ից, Ֆրանսիայից, Ռուսաստանից, Չինաստանից, նաև Անգլիայի տարբեր քաղաքներից Դորչեստեր հյուրանոցում հավաքված անձանց հետ։ Կարծում եմ այս միջոցառման շուրջ կարող է ծավալվել լուրջ շարժում, լուրջ փիլիսոփայություն։ Երևան իմ սեր ծրագրի երկրորդ հանգանակությամբ երևանյան որ հին շենքերը կնորոգվեն, որոշելու է հատուկ հանձնաժողովը։ Նախընտրելի տարբերակներ, տարածքներ արդեն կան։ Ուր է սենտերը, ատով մեկ երկու փողոց աջ կողմը, ցախ կողմը, ամեն կողմը, այդտեղ է հիանալի աղվոր հողեր կան, հիանալի աղվոր տեղեր կան, որ շատ աղվոր շենքեր կլան և շատ ավելի ոգտակորձ են ով տուրիստները։
Վերականգնելու ենք մեր մայրաքաղաքի պատմական դեմքը, Լոնդոնում խոստացավ Կարեն Կարապետյանը, անձամբ ինքն էլ է ներդրում անելու ծրագրում։ Միանշանակ։ Կասեմ։ Երևանի սերն ինչ գումարով կնորոգվի, այս անգամ պարզ կդառնա մի քանի օրից։ Հերմինե Բաղդասարյան, Ռոմիկ Խաչատրյան, Հայլուր, Լոնդոն։ Ջերմուկում այսօր մեկնարկել է Կարեն Ասրյանի անվան 4-րդ հուշամրցաշարը, առաջինն անցկացվել է Երևանում եւ արդեն ավանդույթ հյուրով 3-րդ անգամ կազմակերպվում է Ջերմուկում։ Մասնակիցները 70-ն են 6 երկրից՝ Հայաստանից, Լեռնային Ղարաբաղից, Ղազախստանից, Վրաստանից եւ Միացյալ Նահանգներից։ Միջազգային մրցաշարն անցկացվելու է շվեյցարական մրցակարգով 9 խաղափուլով։ Հայաստանցի լավագույն մասնակիցներից են միջազգային գրոսմաստերներ Արման Փաշիկյանը, օլիմպիական չեմպիոն Արտաշես Մինասյանը, Հայաստանի 2011 թվականի չեմպիոն Ռոբերտ Հովանիսյանը, նորաթուղթ գրոսմաստեր Տաթև Աբրահամյանն ու ուրիշներ։ Կարեն Ասրյանի անվան 4-րդ հուշամրցաշարը Ջերմուկում կշարունակվի մինչև հունիսի 24-ը, որից հետո այստեղ հունիսի 26-ից մինչև հուլիսի 6-ը կընթանա շախմատի Ջերմուկ մանկապատանեկան մրցաշարը։ Գրոսմեստերների քանակը ու միջազգային կոչում ունեցող շատ շախմատիստների, 20-ից ավել շախմատիստների, որ մասնակցում են, արդեն կարան նորմաները լրացնել միջազգային վարպետը եւ միջազգային գրոսմեստերն են։ Կում իմ ամենասիրած տեղերից է երևի թե Հայաստանում, եւ դրա համար եկել եմ այստեղ համատեղելու հանգիստը եւ շախմատ մրցաշարը։ Իհարկե ակնկալիքներ ունեմ, փորձեմ հաղթել մրցաշարում, բայց մրցաշարի ընթացքում երևի ավելի կերևա։ Իրականում հետաքրքիր շատ մրցաշար է, հետաքրքիր կազմ է հավաքել։ Տարիս տարի ինձ թվում արդեն բարելավվում է ավելի մրցաշարը, եւ որակը եւ մասնակիցներն ավելի ուժեղանում։ Օրինակ այս տարի արդեն 16 գրոսմայստեր են մասնակցում։ Ճանաչել, հարգել ու սիրել պետական խորհրդանիշը յուրաքանչյուր քաղաքացու պարտքն է, այսօր նշվում է պետական խորհրդանիշի օրը։ 2006-ին ընդունվեց զինանշանի ու դրոշի մասին օրենքը, իսկ նախորդ տարվանից հունիսի 15-ը նշվում է որպես տոն։ Այդ կապակցությամբ կազմակերպվել է տոնական քայլերթ, որը մեկնարկել է Հանրապետության հրապարակից։ Տոնական քայլերթի բազմաթիվ մասնակիցներն անցել են Նալբանդյան և Սայատնովա փողոցներով, Ֆրանսիայի հրապարակով, Մաշտոցի պողոտայով, Ամիրյան փողոցով և վերադարձել Հանրապետության հրապարակ։ Միջոցառումներն իրականացվում են վարչապետի Հովանու ներքո։ Հայաստանի երագույնն ընդունվել է 1990 թվականի օգոստոսի 24-ին Հայաստանի Գերագույն խորհրդի կողմից։ 2006 թվականի հունիսի 15-ին ընդունվել է Հայաստանի Հանրապետության պետական դրոշի մասին օրենքը։ Մեր երագույնի յուրաքանչյուր գույնն ունի իր խորհուրդը։ Կարմիրը խորհրդանշում է հայկական լեռնաշխարը, հայ ժողովրդի պայքարը Հայաստանի ազատության ու անկախության համար։ Կապույտը հայ ժողովրդի ձգտումը ապրել խաղաղ երկնքի տակ, իսկ ծիրանագույնը ժողովրդի ստեղծագործ տաղանդն ու աշխատասիրությունը։ Ինչպես կզարգանան իրադարձությունները, Հայլուրը ցույց կտա հետագա թողարկումներում։